Ողջույն սիրելի երկրորդ դասարանցիներ, շարունակում ենք դասապատրաստման աշխատանքները։ Մաթեմատիկայից երկնիշ թվերի համեմատումը սովորելու համար մենք կշարունակենք մեր դասերը, H72-ի առաջադրանքները կկատարենք և կսովորենք երկնիշ թվերի համեմատման քայլաշարը։ Երկնիշ թվերի համեմատման քայլաշարը։ Ինչպես պետք է համեմատել երկնիշ թվերը։ Նախ համեմատում ենք տասնավորները։ Երեխաներին մենք տասնյակ և միավոր թեման ուսումնասիրելու ժամանակ սովորեցրել ենք, որ տասնավորը բարձր կարգ է, միավորը ցածր կարգ։ Միավորը համարվում է առաջին կարգը և աջից գրվում է առաջինը, իսկ տասնավորը աջից երկրորդն է։ Երկնիշ թվերից մեծ է այն, որի տասնավորը մեծ է։ Տեսեք, 67, 6 տասնյակ, 7 միավոր, 4 տասնյակ, 8 միավոր։ Եթե 6 տասնյակը 4 տասնյակից մեծ է, ուրեմն 67-ը մեծ է 48-ից։ Հավասար տասնավոր ունեցող երկնիշ թվերից մեծ է այն, որի միավորն է մեծ։ Տեսեք, 5 տասնյակ, 5 տասնյակ, հավասար են, ասում ենք հաջորդ կարգին, միավորին, 7-ը 4-ից մեծ է, նշանակում է 57-ը մեծ է 54-ից։ Բանավոր առաջադրանքները այստեղ գրքում կկատարենք, իսկ գրավորները կգրենք աշխատանքային տետրում։ 254-ը ընտրիչ տրված թվերից ամենամեծը։ Կարդում ենք 48, 38, 56, 29։ Տասնավորներից ամենամեծը 5 տասնյակն է, նշանակում է 56-ը ամենամեծ թիվն է։ 55, 87, 36, 79։ Ուշադիր նայելու դեպքում տեսնում եմ, որ ամենամեծ թիվը 87-ն է։ 89, 32, 90, 24։ 9 տասնյակը ամենամեծն է, նշանակում է 90-ը ամենամեծն է։ Տրված թվերը դասավորիր աճման կարգով փոքրից մեծ հերթականությամբ։ Գտնում ենք ամենափոքրը 29, 38, 48, 56, 36, 55, 79, 87, 24, 32, 89, 90։ Բառասրահում մենք սովորում ենք տասնավոր, միավոր, մեծ, փոքր արտահայտությունները և բառերը օգտագործել մեր խոսքի մեջ։ Երկու երկնիշ թվերից մեծ է այն, որի տասնավորը մեծ է, այստեղ մեծ է բառը պիտի տնենք։ Երկու երկնիշ թվերից փոքր է այն, որի տասնավորը փոքր է։ Երկու նույն տասնավոր ունեցող երկնիշ թվերից փոքր է այն, որի միավորը փոքր է։ Այժմ ամբողջացրու պնդումը գործածելով մեծ փոքր բառերը։ Եթե Աննայի գրած թիվը մեծ է Սոնայի գրած թվից, ուրեմն Սոնայի գրած թիվը փոքր է Աննայի գրած թվից, կարելի է նաև հակառակն ասել։ Եթե Աննայի գրած թիվը փոքր է Սոնայի գրած թվից, ուրեմն Սոնայի գրած թիվը մեծ է Աննայի գրած թվից։ Հետո պետք է կատարենք համեմատում։ Տասնյակներ, միավորներ հաշվում են 5 տասնյակ 6 միավոր, 3 տասնյակ 8 միավոր։ Տասնյակների քանակով որ թիվը, որի տասնյակները շատ են, ավելի մեծ է։ Իսկ եթե տասնյակները հավասար են, մեծ է այն թիվը, որի միավորը մեծ է։ Այժմ անցնենք տետրի առաջադրանքներին։ Կատարում ենք H30-ի և 31-ի առաջադրանքները։ Առաջինը պետք է համեմատեն երեխաները թվերը, տնեն մեծի, փոքրի կամ հավասարման նշան։ 37 և 28։ 3-ը 2-ից մեծ է, նշանակում է 37-ը մեծ է 28-ից։ Մեծ է այն թիվը, որի տասնավորը մեծ է։ 57, 65, 5 տասնյակը 6 տասնյակից փոքր է, ուրեմն դնում ենք փոքրի նշան։ 42, 47, տասնավորները հավասար են, համեմատում ենք միավորները։ 2-ը փոքր է 7-ից, նշանակում է 42-ը փոքր է 47-ից։ 65, 88, 6 տասնյակը 8 տասնյակից փոքր է, ուրեմն փոքրի նշան ենք դնում։ 58, 28, 5 տասնյակը 2 տասնյակից մեծ է։ 64, 62 հավասար են տասնավորները, համեմատում ենք միավորները։ 4-ը մեծ է 2-ից, ուրեմն 64-ը մեծ է 62-ից։ 40-ն ու 70-ն ենք համեմատում, 40-ը փոքր է 70-ից, քանի որ 4 տասնյակը 7 տասնյակից փոքր է։ 42, 27, 4 տասնյակը 2 տասնյակից մեծ է, դնում ենք մեծի նշան։ 44, 44 և տասնավորները և միավորները հավասար են, նշանակում է դնում ենք հավասարման նշան։ 44, 94, 4 տասնյակը 9 տասնյակից փոքր է, դնում ենք փոքրի նշան։ 93, 73,
9 տասնյակը 7 տասնյակից մեծ է, դնում ենք մեծի նշան։ 66-ը հավասար է 66-ին, քանի որ եւ տասնավորները եւ միավորները հավասար են։ Հաջորդ առաջադրանքը աստղադինչները պետք է փոխարինենք թվանշաններով։ Նայում ենք։ Տասնավորը անհայտ է, բայց միավորը 5 է, պիտի ստանանք 77-ից մեծ թիվ։ Այստեղ պիտի անպայման 7-ից մեծ թիվ լինի տասնավորը, քանի որ միավորը փոքր է, այսինքն կարելի է դնել կամ 8 կամ 9, կլինի 85-ը մեծ է 77-ից կամ 95-ը մեծ է 77-ից։ Հաջորդը տասնավորը չկա եւ փոքր է 26-ից, 2 տասնյակից փոքր տասնավոր միայն մեկն է, այսինքն եթե մենք դնենք 1-ից բացի ուրիշ թիվ, սխալ կստանանք, պիտի լինի 14-ը փոքր է 26-ից։ 50 մեծ է 57-ից, 50 քանիսն է մեծ 57-ից, կամ 58-ը կամ 59-ը, կարելի է տեղադրել երկուսից որևէ մեկը, ցանկացածը կարելի է տեղադրել։ Նորից 5 տասնյակ եւ միավորը անհայտ է, փոքր է 52-ից, 52-ից փոքրը կամ 50-ն է, կամ 51-ը, կարող ենք տեղադրել կամ 0 կամ 1։ Մյուսը տեսնենք, հավասար է, ուրեմն 67-ը հավասար է, պիտի անպայման լինի 60, այս մի պատասխանն ունի։ 65-ը հավասար է 65-ին, այստեղ էլ մեկ պատասխան ունի։ Հիմա գտնում ենք այն երկնիշ թիվը, որը մեծ է 98-ից։ Մենք գիտենք, որ ամենամեծ երկնիշ թիվը 99-ն է, եւ միայն 99-ը կարող է 98-ից մեծ լինել։ Եվ այն թիվը գտնենք երկնիշ, որը փոքր է 11-ից։ 11-ից փոքր երկնիշ թիվ միայն 10-ն է, ամենափոքր երկնիշ թիվը։ Հաջորդը հետևելով դասագրքում բերված օրինակներին պետք է հիշելով տնենք նշանները։ Նորից համեմատում ենք տասնավորը, հետո միավորը։ 22-ը փոքր է 26-ից, 51-ը մեծ է 42-ից, քանի որ տասնավորը մեծ է, 40-ը հավասար է 40-ին, 2 տասնյակը փոքր է 3 տասնյակից, նշանակում է 24-ը փոքր է 33-ից, 5 տասնյակը 5 տասնյակին հավասար է, համեմատում ենք միավորները, 3-ը մեծ է 2-ից, նշանակում է 53-ն էլ մեծ է 52-ից, 25-ը հավասար է 25-ին։ 259 համարը պետք է կազմենք արտահայտություններ եւ գրենք 7 գումարած 5 հանած 6, 8 գումարած 5 հանած 7, 9 գումարած 5 հանած 8, կարելի է նաեւ այս 7 գումարած 5-ից հանել 8, 7 գումարած 5-ից հանել 7, 7 գումարած 5-ից հանել 6, տարբեր երեխաները կարող են կազմել, ես միայն 3 օրինակ եմ գրել, մյուսները երեխաները կարող են կազմել ինքնուրույն, 7 գումարած 5 հանած 6 հավասար է 6, 8 գումարած 5 հանած 7 հավասար է 7, հեշտով կատարում են գործողությունը, մարզողական վարժություն է, որը երեխաներին օգնում է վերհիշել գործողությունների կատարման կարգը, նախ հիշում ենք, որ եթե միատեսակ գործողություններ են, ձախից աջ հեշտականությամբ ենք կատարում եւ հետո բարձ հաշվարկներն ենք անում։ Համագործակցության սրահում փորձում ենք զարգացնել երեխաների տրամաբանությունը։ Նայում ենք ուշադիր եւ տեսնում ինչ օրինաչափություն է կիրառված եւ լրացնում ենք դատարկ վանդակները։ 1, 4, 7 թվերը մեծացել են 3-ով, այսինքն +3։ 7-ին գումարած 3 10, 10-ին գումարած 3 13, 13-ին գումարած 3 16, 16-ին գումարած 3 19։ Հաջորդը նայում ենք 8-ից ստացել ենք 10, 10-ից 12, գտնում ենք օրինաչափությունը, այսինքն պետք է գումարենք 2, 8-ին գումարած 2 10, 10-ին գումարած 2 12, 12-ին գումարած 2 14, 14-ին գումարած 2 16, 16-ին գումարած 2 18, 18-ին գումարած 2 20։ Նայենք հաջորդին 18, 15, 12, տեսնում ենք, որ թվերը աստիճանաբար փոքրանում են, այսինքն պետք է հանենք եւ տեսնենք որքանով են փոքրանում, 8-ից 5 3, այսինքն -3, 5-ից 2 3, այսինքն 18-ից եթե հանենք 3 կստանանք 15, 15-ից հանենք 3 12, 12-ից հանած 3 հավասար է 9-ի, 9-ից հանած 3 հավասար է 6-ի, 6-ից հանած 3 հավասար է 3-ի եւ 3-ից հանած 3 հավասար է 0-ի։ Հաջորդը 19, 17, 15, շատ արագ երեխաները նկատում են, որ թիվը փոքրանում է 2-ով, հանած 2, 15-ից հանած 2 13, 13-ից հանած 2 11, 11-ից հանած 2 9, 9-ից հանած 2 7։ Եվ վերջում կատարում ենք 20-րդ համարի առաջադրանքը, պետք է շրջագծենք ճիշտ պատասխանը։
Որ թվերի միջև է գտնվում 49-ը։ Տեսեք, պիտի թիվը լինի 49-ից ձախ կողմում գրվածը 49-ից փոքր, աջ կողմում գրվածը 49-ից մեծ։ 46, 48 չեղավ։ 48, 50, այո, նախորդը 48, հաջորդը 50։ Այս շարքում ընտրեցին 48 և 50-ը։ 70-ը, տեսնենք, որ թվերի միջև է գտնվում։ Պետք է 70-ը մեծ լինի ձախ կողմի թվից, փոքր լինի աջ կողմի թվից։ Գտնում եք, որ վերջին տարբերակն է 60, 70, 80, սա է ճիշտ պատասխանը։ 38-ը, նայենք, պիտի թվերը լինեն 38-ից ձախ կողմի գրած թիվը փոքր, 38-ից մեծ աջ կողմի գրած թիվը։ Նորից վերջին տարբերակն է 37 և 41։ 38-ը մեծ է 37-ից, փոքր է 41-ից։ Եվ վերջինը նայում ենք, թիվը պետք է լինի 55-ից փոքր և աջ կողմինն էլ 55-ից մեծ։ Երկրորդ տարբերակն է 51-ը փոքր է 55-ից, 61-ը մեծ է 55-ից։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։